Միանշանակ ողջունում եմ, այլ բան չի կարող լինել, ողջունում եմ քաղաքական դրսևորումը, համարձակ գործընթացը, միայն ողջունում եմ, որտեւ նրանք, ովքեր այս իշխանության հետ ճանապարհ չունեն, պահանջում են հրաժարականներ եւ կոնկրետ առաջարկներ ունեն, մենք համախոհներ ենք, ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Իսկապես ողջունում եմ քայլը, աջակցությունս եմ հայտնում Րաֆֆի Հովհաննիսյանին։ Այդքան շատ արագ մի տեսակ քայլ է։ Իր, եթե ինքը այդպես է արել, եկեք այսպես անենք, չքննարկեմ ինչու այդպես արել է, ուրեմն լավ է արել։ Ոչ թե անսպասելի, մի տեսակ պահանջը, եթե պահանջ ես դնում ու վստահ չես, որ շատ արագ այդ հարցը լուծվելու է, դու կարող ես հայտնվես դժվար վիճակում։ Չնայած ձևեր կա, անժամկետ հացադուլը, ոնց ասեմ, ախր շատ ռադիկալ է եւ շատ ռիսկային է, վտանգավոր է։ Ես չէի անում։ Իսկ ինչ որ դա ազդեցություն կունենա։ Եւ առողջության, եւ գիտեք ոնց հիմա, փառք Աստծու, ժողովուրդը միասնական ձևով, միասնական կամքով գնում է այդ ճանապարհով եւ ես վստահ եմ հասնելու ենք հաջողության։ Նա ավելի հիմնավոր է, ավելի ծանր է, ավելի այսպես լուրջ է, երբ որ ժողովրդի կամքով է լինում, քան կրիտիկական մեթոդների դիմելը։ Չի, բան չանեք հանկարծ թե քննադատում եմ, լավ է արել, իսկապես ճիշտ է արել, դա իր իրավունքն է, համարձակ քայլ է։ Բայց եթե կողքից զուգահեռ գնում է համաժողովրդական իսկական շարժում, եթե նպաստում է, թող նպաստի, ինչ ասեմ, այդքանը։ Մենք հիմա ազգովին նստելու ենք հացադուլի։ Գների պատճառով։